Վերջին 5.5 տարիներում եւ զբաղեցել եմ միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ գրասենյակի ղեկավարի պաշտոնը եւ այդ պաշտոնում մասնակցել եմ կարևոր մի քանի դատավարություններին ու ներկայացել եմ Հայաստանի շահերը միջպետական գործերով եւ եվրոպական դատարանում եւ արդարադատության միջազգային դատարանում եւ արբիտրաժային process-ներում։ Սրանք շատ կարևոր ստրատեգիկ հայցեր են, գործեր են, որոնց հիմքում առաջին հերթին դրված է մարդու հիմնարար իրավունքների պաշտպանությունը մեր հայրենակիցների։ Ցավոք սրտի այսօր քննարկվում եւ խոսվում է այն մասին եւ որոշակի նաեւ քայլեր արվում են այն ուղղությամբ, որ այս հայցերից Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը փոխադարձաբար հրաժարվեն, նախաստորագրված փաստաթղթերում էր այդ մասին խոսվում։ Կարծում եմ, որ առաջին հերթին մարդու իրավունքների տեսանկյունից, պաշտպանության տեսանկյունից սա հետքայլ կլինի։ Հայաստանը անկախությունից ի վեր ստանձնել է հիմնարար իրավունքների պաշտպանությունը մարդու, անդամակցելով միջազգային մի շարք կազմակերպությունների եւ միջազգային մի շարք կոնվենցիաների, եւ սա հետքայլ կլինի ու առաջին հերթին կվնասի հենց մեր համերկրացիների իրավունքները։ Դիվանագիտական եւ քաղաքական հարթության մեջ այս հայցերը կարեւոր էին այնքանով, որ բանակցային առավելություն էին տալիս հայկական կողմին։ Մենք այս հայցերում շատ ամուր կերպով հիմնավորել ենք այն բոլոր խախտումները, որոնք թույլ է տրվել Ադրբեջանի կողմից եւ բնականաբար պատասխանատվությունը լինելու էր նաեւ նյութական։ Եվ ի վերջո կա նաեւ ֆինանսական կոմպոնենտը, որովհետեւ տարիներ շարունակ այս գործընթացները ֆինանսական որոշակի ռեսուրս են պահանջել եւ հետկանչը հայցերի նաեւ ըստ էության ուրեմն բաց է պահում այն հարցը, թե ինչ է լինելու այդ ծախսված ռեսուրսների հետ, ով է դա հատուցելու։ Հայցերը շատ կարևոր նշանակություն ունեն, ստրատեգիկ հայցեր են եւ դա ուժեղացնում է մեր բանակցային գործընթացում մեր երկրի դիրքը, լուրջ խաղաթուղթ է, լուրջ հաղթաթուղթ է նաեւ։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այդ հայցերով, այդ գործերով ունենալու է հաջողություն եւ հօգուտ մեզ են լինելու դատական ակտերը։ Արդեն դրա վառապացույցն է այն, որ մի շարք դատական ակտերով եւ արդարադատության միջազգային դատարանում եւ եվրոպական դատարանում մենք ունեցել ենք հաջողություններ հօգուտ Հայաստանի Հանրապետության։ Էլ չասեմ, որ արդարադատության միջազգային դատարանի կայացրած որոշմամբ, միջանկյալ որոշմամբ մենք ըստ էության ունենք մի վիճակ, որ միակ միջազգային իրավական փաստաթուղթը, որն այսօր ապահովում է ըստ էության արցախցիների վերադարձի իրավունքը գետնի վրա, հենց արդարադատության միջազգային դատարանի վճիռն էր։ Հետևաբար մեծ կարևորություն ունի այդ հայցերի շարունակումը եւ ուրեմն դրանցով հաղթանակների գրանցումը։